Բարի ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Կենդանաբանական այգու նախկին փոխտնօրեն Մանուկ Մանուկյանին, շնորհակալություն պարոն Մանուկյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ հրավիրելու համար։ Պարոն Մանուկյան, այս օրերին մենք տեղեկացանք, որ Կենդանաբանական այգին նոր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար ունի, որը սակայն էլի ոլորտի մասնագետ չէ, հա։ Ինչ է փոխվելու հիմա եւ ինչպես է դուք գնահատում իրավիճակը։ Դե նայեք, հրան ջան, ուրեմն էսպես ասեմ, քանի որ Կենդանաբանական այգու խնդիրները ավելի խորքային են, քան թե մի քանի տարվա, խնդիրները գալիս են ավելի վաղուց, այն ժամանակվանից, երբ որ սկսեց հիմքային քանդվել Կենդանաբանական այգին, հիմքային քանդվել ասելով ի նկատի ունեմ, որ բաժիններից հեռացվեցին պատասխանատուները, մնացին մենակ կենդանի խնամողները, անասնաբուժների որոշ մաս հեռացվեց, թողվեց մի հատ անասնաբուժ, որ այնտեղ ավելի մասնագիտացված պետք է լինի, որովհետև չի կարող մեկ անասնաբուժը բոլոր կենդանիներով, թռչուններով, սողուններով զբաղվել։ Խնդիրները սկսեցին այդ մասից, դա հենց խնդիրը նրանում էր, որ տնօրենը մասնագետ չէր։ Այսինքն, երբ որ տնօրեն նշանակում են ոչ մասնագետի, մտածելով, որ կարա մասնագետ չլինի, բայց լավ մենեջեր լինի, նման տնօրենները, երբ որ աշխատում են 1-2 տարի, սովորում են 1-2 կենդանու անուն եւ տեսնում են կենդանուն, 1-2 տարի հետո արդեն իրենց մոտ տպավորություն է ստեղծվում, որ իրենք հասկանում են եւ կենդանաբանական այգու գործընթացից եւ կենդանիներից եւ սկսում են չլսել համապատասխան մասնագետներին, դրա համար էլ այսօր կանգնած է մեր կենդանաբանական այգին անդունդի եզրին։ Եթե նորից չհավաքվեն մասնագետները իրար հետ խորթակցելով, գիշեր-ցերեկ աշխատելով, քայլ առ քայլ առաջ չտանեն այգին, նորից կենդանաբանական այգին, այսպես ասած, արդեն տարիներ շարունակ իրար հետևից գալիս են շղթայական ոչ մասնագետ տնօրեններ ու ամեն մեկը իր հետևից պրոբլեմների շարքը ավելացնելով թողնում կենդանաբանական այգին, բերում են նորից նոր ոչ մասնագետ տնօրեն։ Արդեն մի քանի տարի է, 3-4 տարի է, քանի տնօրեն է փոխվել, որը սկզբում եղել է Ռուբեն Խաչատրյանը ոչ մասնագետ, հետո իրենց հետո մնաց իր վերած մարդը, էլի ոչ մասնագետ, Վլադիմիր Սիմոնյանը, որը որ շարունակաբար գնաց, հետո բերեց Արևիկ Մկրտչյանը, նորից Ռուբեն Խաչատրյանի աջ ձեռքը, որը որ մի ավելացում անեմ, իրանք չլինելով մասնագետ, մինչև անգամ այգում ստեղծվել էր խորհուրդ, որտեղ խորհրդում կային շատ լավ մասնագետներ, այսօրվա դրությամբ Հայաստանի առաջնային մասնագետներից են, իհարկե խորհրդից դուրս էլ կան, բայց խորհրդում էլ կային լավ մասնագետներ, մինչև անգամ Ռուբեն Խաչատրյանը մասնագետ չլինելով վերցրեց մի հայտարարություն արեց, ճիշտն ասած չեմ հիշում որ թերթում, բայց որ հարկնի կարող եմ գտնել, որ Արևիկ Մկրտչյանը իմ աջ ձեռքն է եւ նա շատ լավ մասնագետ է, մինչեւ անգամ խորհրդի կազմում չկա նման մասնագետ, ոնց որ Արևիկ Մկրտչյանն էր։ Եվ ինքը չլինելով մասնագետ, Արևիկ Մկրտչյանը չլինելով մասնագետ, նա փորձեց ցեղ շպրտի մեր Հայաստանի մասնագետների վրա, որը որ անթույլատրելի հայտարարություն էր։ Ով եկավ պաշտոնի, ասաց նախկին աշխատակիցներն են մեղավոր, նախկիններն են մեղավոր, նախկիններն են մեղավոր։ Ի վերջո որտեղ է այս խնդիրների սկզբնախփյուրը, հա, ինչից սկսվեց այս ամենը։ Փորձեցի գամ, ուղղակի շեղվեցինք թեմայից, խնդիրների սկզբնախփյուրը ոչ մասնագետ տնօրենից գալիս է 10 տարի առաջվանից, քանդվելով բաժինները, բաժնի պատասխանատուները, քանդվելով անասնաբուժական համակարգը, որտեղ պետք է լիներ տարբեր անասնաբուժներ ու կառավարելով 1-2 տարի, 3 տարի լսեց, հա, մասնագետներին, Ռուբեն Խաչատրյանը վաղտես ստեղծվեց խորհուրդ, 1-2-3 հանդիպում քննարկումից հետո արդեն ու տարիներին 1-2-3 տարվա մեջ նորից քայլ առ քայլ տարավ Ռուբեն Խաչատրյանը նրան, լուծ արեց խորհուրդը, որովհետև արդեն իրեն դուր չէր գալի մասնագետի ընդդումը, հակաճառում էր մասնագետի հետ եւ գալիս են տնօրեններ, որոնք որ սկսում են, ասացի որ 2 տարի հետո մտա իրենք պատկերացնում են որ վերջ իրենք հասկանում են կենդանաբանական այգուց կենդանին ես սկսում են հրամաններ տալ ուղղակի ու պահանջում են որ հրամանները կատարվի իսկ մասնագետները չեն կարողանում դա ժամանակ հա 1-2 ընդհանուր համբերում ես ասում ես լավ փորձենք ուղենք կարգավորենք բայց գալիս է մի հատման կետ որտեղ որ հատումա եւ չես կարողանում աշխատել ոչ մասնագետ տնօրենի հետ միինչեվ անգամ եթե լավ մենեջեր են հա եթե ասում են լավ մենեջեր լինի բայց մասնագետ չլինի բայց չեն կարողանում լավ մենեջերը պետք է կարողանա նաեւ լեզու գտնի մասնագետների հետ աշխատողների հետ կային աշխատողներ որոնք տարիների փորձ ունեն 20-20 քանի տարվա երիտասարդ կադրեր 15-16 տարեկանից կամավոր աշխատել են այգում հետո ընդունվել են կենդանաբանական այգում աշխատել են լավ փորձ ունեն տվյալ մարդկանց էլ գործից հեռացրեց կամ ստեղծվում են պայմաններ որ մարդիկ ուղղակի իրենց հոժարկանքով դիմում են գրում ու հեռանում են ու որ այդ կազմը քանդվեց գնացին մարդիկ իրենց հոժարկանքով այգին մասնագետները հա հասկացողները սիրողները հեռացան այգուց
Այգին սկսեց քայլ արքայլ, քանի դեռ դրա մասին շատ վաղուց խոսել եմ ու ասել եմ, որ այս ընթացքը, որը տվյալ մարտիկ հերացել են կենտրոնաբանական այգուց 3 տարի հետո մեր կենտրոնաբանական այգին կանգնի անդունդի եզրին, այդպես էլ եղավ։ Եվ հիմա շարունակվում են նույնը։ Նոր տնօրենի առումը ոչինչ չեմ կարող ասել, չեմ ճանաչում, բայց գիտեմ, որ ոլորտի մարդ չի, ոլորտի մասնագետ չի, եւ չեմ պատկերացնում, ինչքանով կարող են հավաքել իր շուրջ ոլորտի մասնագետներին, որպեսզի քայլ առ քայլ առաջ տանեն։ Հիմա մեր այգին այն վիճակում է, ես ասում եմ, պետք է հավաքվեն լավագույն մասնագետները, որոնք կան նաեւ խորհրդի կազմում, եւ կարող են լինել մասնագետներ, որոնք խորհրդի կազմում չեն, հավաքվեն եւ միասնական ուժերով այգին քայլ առ քայլ առաջ տանեն։ Արդեն չեմ կարող ասել, նոր ժամանակավոր պաշտոնակարտարը կկարողանա դա իրագործել, թե չի կարողանա։ Պարոն Մանուկյան, այս ընթացքում կենթանիները, այսպես ասած, մեկը մյուսի հետևից սկսեցին անկել, հա։ Ի վերջո այս սպանդը, այսպես ասած, ինչպես կարելի է կանգնեցնել եւ ինչով է սա պայմանավորված, հա, հիվանդություններ, չգիտեմ, սննդի խնդիր, ինչով է պայմանավորված։ Ոչ մասնագիտական աչքը եւ վատ կերակրումը, վատ խնամքը, ոչ մասնագիտական մոտեցումը, ինչեւ անգամ գիտեք, որ եթե վերցնենք, այսպես ասեմ, ինչ անգամ որ դու լավ կերակրես, այսինքն ամեն ինչով հարուստ իրան կերակրես, դա էլ է ճիշտ պետ մոդենալ մասնագիտական առումով, որ ճիշտ կերակրես, այնպես չի, որ շատ կերակրելով կենթանու կտանես լավ վիճակի, չէ, դու պետք է նայես կենթանու վիճակը, ինչքան էլ գրքերում կա գրված գրականություններում, որ կենթանու ռացիոնով ինչքան է հաստում, կեր ինչ արինում, բայց կան դեպքեր, որ դու կենթանու վիճակին նայելով պետք է հասկանաս իրեն ոնց կերակրես։ Տեսեք, հենց հարցը վերաբերում է կերակրելուն, միանգամից սոցցանցերը ողողում են լուսանկարներով, թե տեսեք ինչ մրգի ասորտի են ուտում կենթանիները, ձկներ են ուտում, վերջերս նաև տորթ էին, այսպես ասած, հյուրասիրել կենթանիներին։ Այսպես ասեմ, վերջում այո, ես էլ եմ տեսել, նկատել սոցցանցերում, ինչ ծիծաղելու է իրականում, դնում են հողոտ գազարը եւ նարինջը, որը որ ծառիցը փոխվում ու համատություն անում նախկինն ու ներկան, բայց դա իրականում այդպես չի, գազարը բնականաբար պետք է հողոտ լինի եւ մշտական այդպես է եղել, որ կենթանին կարիք ունի, լվացել են, տվել են, որ կենթանին, ով ասում որ բնության մեջ կենթանին, ասենք, պետքա լվանաս նորտաս ամեն ինչը, օրինակ սպիտակագլուխ անգերը, նրանք լեշակեր թրջուններ են եւ բնության սանիտարներ են համարվում, ուտում են բնության մեջ սատկած կենթանիներին, հա, այնպես չի, որ պետքա իրանց, չգիտեմ, 4000 դրամանոց տավարի մսեղիկ բուտ կերակրես, բայց այս դեպքում, երբ որ անգերը, ու իրականում անգերը շատ պինդ ամուր կենթանիներ են, նոցր քայլերով պետքա գնաս, որ անգերը սատկեն, խնդիրն ինչն է եղել, անգերի անկման, այնտեղ տարբեր լուրեր են պատտվում, թունավորում, բան, այդ թունավորումներն էլ իմ համար իրանց կողմից շոյի է դիտարկվում, շեղելու համար ընդհանուր թեման հանրության աչքը շեղելու անկումներից, անգերը սոված են մնացել օրերով, որը որ փաստում են իրենց հենց աշխատակիցները, օրերով սոված են մնացել, իսկ երբ որ դու կենթանու վիճակը չգիտես, իրավունք չունես, նրանք համեմատում են բնության հետ, որ դե գիտեք, անգերը բնության մեջ են օրերով սոված մնում, բայց դա նախ դու պետքա քո կենթանու վիճակը տեսնես, ինքը ինչ չափի, ինչ քանակի քաշ ու ինչ կարգա վիճակում է, նոր որոշես, ուսումնասիրես, նոր կարողանաս հասկանաս, իրան քանի օր կարաս սոված թողես, մեջները կարողա լինի, որին կարող ես սոված թողել մի օր, երկու օր, մեջները կարող լինի, որին, որ պետք չի ընդհանրապես սոված թողել։ Կենթանաբանական այգին ունի նման օրեր, շաբաթական լիցքաթափման օր, որը որ սոված ես թողում կենթաներին, որ լիցքաթափեն կենթաները, բայց նույն տեսակների մեջ կարող են լինել կենթաներ, որոնց կարիքը չլինի լիցքաթափման օր անելու, հա, պետք է այդ օրն էլ կերակրես իրանց, քանի որ իրավիճակը ավելի այնպես նա, որ պետք է կարգավորվի կենթանին, անգերը սոված լինելու պատճառով են անկել, օրերով կեր չեն կերել, 10-15-երով օրով, դրանից հետո երբ որ կեր են գցել, դա էլ հաշվի չեն առել, մեջների դոմինատ անգերը միանգամից սկսել են կերը ուտել, իսկ այն թույլերը, խեղճերը չեն կարողացել հասնել այդ կերին ու ավելին թույլացել ու անկումները պատրաստ է։ Իսկ կենթանուն մի օր եթե ուշադրություն չդարձնես, իրա ճիշտ խնամքը չկազմակերպես, անպայման որոշ ժամանակ հետո դա արտացոլվելու է անկումով։ Իսկ տուբերկուլյոզի մասին ինչ կասեք, հա, շրջանառվում է ինտերնետում։ Տուբերկուլյոզի մասով եկեք ես այն չի վերացել։ Ես ավելի լավ կլինի, որ մասնագետ կոնկրետ անասնաբուժ խոսի տուբերկուլյոզի մասով, այո, միշտ աշխարհի շատ տարբեր կենթանաբանական այգիներում միշտ լինում է տուբերկուլյոզ հիվանդություն թռչունների մոտ, բայց դա գլուխը բարձրացնում այն ժամանակ, երբ որ դու վատ ես խնամում իրեն։ Եթե որ ինքը լավ պայմաններում է լավ է խնամում,
ինքի հիվանդությունը կա, բայց գլուխ չի բարձրացնում, բայց երբ որ դու վատը սկսում խնամել, արդեն ինքը գլուխը բարձրացնում։ Տեսեք, ամեն դեպքում հնարավոր է ամեն ինչի դեմել պայքարել եւ կանգնեցնել իհարկե էլի մասնագետների շնորհիվ։ Ղեկավարությունը հասկացանք, բա ինչու այսպես ասած շարքային աշխատողները չեն կարողանում իրականացնել կենթաների անհրաժեշտ խնամքը, հա, այսօր կան նույն ստեղեկություն, որ օձ է ուռուցքով գտնվում մյուս կենթանիներ, հա, Jaguar-ը անկեց, որի լաբորատոր պատասխանում առ այսօր հայտնի չէ, ի վերջո ինչներ պատճառը, ինչու չի իրականացվում պատշաճ բուժում։ Իրականում կենթանի խնամողները ոչ բոլորն են մասնակետ, հա, ես մի քիչ առաջ որ շեշտեցի, կար բաժին, բաժնի ղեկավարը, որ բաժնի ղեկավարը պետք է պարտադիր լիներ մասնակետ, որը որ ամբողջ օրը հետևում էր կենթանի խնամողին։ Կենթանի խնամողը կարող է լինել շատ հասարակ մի մարդ, որը որ սիրում է իր աշխատանքը, մինչև անգամ շատ լավ կլինի, երբ որ գտնես բոլոր խնամողները լինեն սրտացավ, սիրող մասնակետներ, բայց երբ որ հնարավորություն չի լինում գտնել նման մասնակետներ այդ աշխատավարձով, որ կարողանան աշխատեն կամ սրտացավ մարդ, որ աշխատի կենթանի, շատ դեպքերում լինում է պրոստը ուղղակի սովորական մարդ, որը որ աշխատանք կատարող է, բայց այդ դեպքում կան մասնակետներ բաժնի, մինչև անգամ վարչական շենքում եւ այլն, եւ այլ անասնաբույժ համակարգող եւ այլն բաժնի ղեկավար, իսկ երբ որ Ռուբեն Խաչատրյանի ժամանակ այդ ամենը քանդվեց եւ մնացին միայն կենթանի խնամողներ, իրավիճակը գնաց անկումների, արդեն խնամողը կարող է թերանալ նաեւ, հա, ինչ եմ ասում, տնորենը շատ տավ կլինի, որ լինի մասնագետ, ու շատ դժվար է տնորենին հասկանալ մասնագետի լեզուն, քանի որ ինքը պատկերացումները այլ են կենթանաբանական այգու եւ կենթանների վերաբերյալ, որ մասնագետը խոսումը նույն տնորենները դժվար են ընկալում, թե ինչի մասին է խոսում մասնագետը։ Դրա համար շատ լավ կլինի, որ մասնագետ տնորեն լինի, որ կես բառից իր աշխատողների հետ կարողանան հասկանալ իրեր, իսկ խնամողները կարող են թերանալ, բայց տնորենը քայլելով կենթանաբանական այգու մանգալով իր աշխատավայրի տարածքում կենթաններին նայելով իր աչքերին կամ պետք է հասկանա, պետք է նա իր կենթանին ինքը հասկանա, իր աշխատողը լավ է աշխատել թե չէ։ Բայց վերջի տարիներին մենք նման տնորեն չենք ունեցել։ Պարոնյան, մեծ աղմուկ բարձրացավ նրանից, որ Ջայլամը, այսպես ասած, քարե կուլ տվել եւ անկել է։ Սա ինչպես դուք կգնահատեք եւ արդյոք նման բան հնարավոր է։ Ես տեսել եմ, լսել եմ, աշխատակիցներն էլ ինձ պատմել են, որ Ջայլամը քար կուլ տալու ցակել, ինչեւ անգամ եթե չեմ սխալվում, կային ձայնագրություններ, որ համոզում էին, որ այո, Ջայլամը քարը կուլ տվել եւ անկել է, դա ուղղակի տնորենի ու իր մասնագետների կողմից դա աբսուրդի ժանրերից է։ Բոլոր թռչունները հիմնականում սնվում են քարերով, իհարկե տարբեր չափի թռչունները տարբեր քարերով, ճնճղուկը իր չափին համապատասխան քարեր է կուլ տալի, հավի իր չափին համապատասխան, Ջայլամը իր չափին համապատասխան քար, դա կախված է դա օգտակար է նրանց մարսողության համար, քանի որ նրանք սնվում են հատիկային կերերով, ժամանակ առ ժամանակ այդ քարերը կուլ են տալի եւ իրենց ստամոքսում տրովում են, եւ մարսողական համակարգը քարերի շնորհիվ է ոնց որ հայտ հատիկները տրորվում, այս ժամանակ առ ժամանակ անպայման նրանք ավազ քար են կուլ տալի։ Հիմա Ջայլամը կարող է հավից մի քիչ ավելի մեծ քար կուլ տա, դա չի նշանակում, որ Ջայլամը կարող է ավազ կամ քար կուլ տալուց սատկել։ Բոլոր կենթաները իրականում գիտեն իրանք իրանց ինչ չափի քարը պետք, նա չի կարող իրեն պահանջված չափից մեծ քար կուլ տա, դա շատ ծիծաղալու է, երբ որ դրա մասին խոսում է տնորենը կամ իր կողքի կանգնած մասնագետը ու փորձում է համոզել աշխատակցին, որ դու ես մեղավոր, որ տարածքի քարերը չես մաքրել, Ջայլամը քարը կուլ տվել, սատկելա, դա շատ ծիծաղելի է, համար նման մարդը ոնց կարող է զուտ ոչ մասնագետ լինելու պատճառով է այս իրավիճակը, պարոն Մանոկյան, թե կոնկրետ միտում եք տեսնում, այսպես ասած, կենթանաբանական այգին գլխատելու ընթանում։ Ես արդեն որոշակի իրավունք ունեմ ինձ վերապահելու, արդյունքում որոշակի միտում եմ տեսնում, որտեվ սա շղթայական հերթով իրար հետևից գալիս են տնորեններ, որ նույն մարդու ձեռագրով, նույն մարդու ոճով, ես տվեցի տվյալ մարդու անունը, Ռուբենը, որը որ էլի մասնագետ չէր եւ կամած-կամած քայլ առ քայլ դա գնաց անկման, մինչեւ անգամ նա կենթանաբանական ագին տարավ նրան, ես փաստաթղթային դա չեմ կարող ներկայացնել, բայց շատերը գիտեն դրա մասին, որ հիմնադրամով բերում էր կենթանիներ, իր սեփական հիմնադրամով, ի պահ տալիս էր պետական կենթանաբանական այգուն, կենթանապետության հաշվի գումարներով կենթանները պահում էին կենթանաբանական այգում, բայց պատկանում էին կենթանիները հիմնադրամին։
նա քայլերում, նա մտածված քայլերում նրան անելու, բայց ուղղակի ես դա հիմա որ փաստաթղթային չունեմ, չեմ ուզում հանրայնացնել։ Դրա համար էլ հասանք այս վիճակին, կենթանաբանական այգին։ Այսինքն Ռումեն Խաչատրյանը ոչ թե աշխատում է Իշա պետության համար, նա աշխատում է Իշայի սեփականության համար։ Քայլեր քայլ կենթանաբանական այգին գնաց անկման, կարող եմ օրինակներ բերել, նույն արջերի ծրագիրը, որ այգուն երբեք պետք չէր 15, 16 կամ 20 արջ, բայց երբ որ քաղաքապետարանը պատրաստ էր մեծ գումարներ ներդնել այգում ու մեծ փոփոխություններ անել, քաղաքապետերը պարտավոր չեն, հա, հասկանալ կենթաններից կամ կենթանաբանական այգուց, իրենք պարտավոր են ճիշտ մասնագետ ընտրել, դնել կառույցի ղեկավար, որպեսզի իրենց հետ ճիշտ ներկայացնեն խնդիրները, երբ որ տնօրենը սկսեց միանձնյա կառավարել ու միանձնյա էր ներկայացնում խնդիրները քաղաքապետարանին, եւ քաղաքապետը պարտավոր էր հավատալ իր կառույցի տնօրենին, եւ նա ներկայացնում էր խնդիրները քայլերով սխալ, իսկ քաղաքապետը չհասկանալով հավատում էր նրա քայլերին, օրինակ ասեմ արջերը, որ ինքը հիմնադրամով ուներ արջերի փրկության ծրագիր, որից որ իր սեփական հիմնադրամով եվրոպական կառույցներից գումար էր ստանում հիմնադրամը, բայց նա պետական գումարները կենթանաբանական այգու ուղղորդեց, որպեսզի արջերին մեծ տարածք ցարքեն կենթանաբանական այգուն, որը որ իմաց չուներ, կենթանաբանական այգին ուներ այլ առաջնային խնդիրներ, որ կարելի էր այդ գումարը դնել այդ առաջնային խնդիրների մեջ, արջերի տարածքը կարելի էր էլի մեծացնել, բայց ոչ այդ չափի, կարելի էր մեծացնել 5 արջի համար, ոչ թե 20 արջի համար, մեզ պետք չէր կենթանաբանական այգում 20 արջ։ Նա ուղղորդեց պետական գումարները այդտեղ, եւ հետո սկսեց հիմնադրամով փող ստանալ արջերի այսպես օդ փրկության ծրագրով, բայց արջերը բերեց կենթանաբանական այգի։ Ինքը հիմնադրամով փող ստացավ, արջերի մեծ մասը բերեց կենթանաբանական այգի, մի մասն էլ տարավ իրեն սեփական տարածք։ Պաստորեն, կենթանիների կյանքի հաշվին գործունենք կոռուպցիոն սխեմայի հետ։ Այո, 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 այո։ Եթե մի հիմնադրամի տնօրեն եւ կենթանաբանական այգու տնօրեն նույն մարդն է, եւ փաստաթղթերը նույն մարդու ստորագրություններն են, ու ուղղորդվում են գումարները սխալ ուղությամբ, սխալ տեղ են դրվում պետական գումարները պետական կառույցում, իշա իր հիմնադրամի, ստացվում որ այո, կոռուպցիոն սիստեմա է գործել կենթանաբանական այգում։ Պարոն Մանուկյան, երբ որ մի փողոցում, հա, շան ոդկը փուշ է մտնում, միանգամից մեծ աղմուկ էր բարձրանում կենթանաբանների կողմից, էկոլոգների կողմից, այսպես ասած, սոցցանցերում աղմուկ, ակցիաներ եւ այլն եւ այլն, այսքան արժեքավոր կենթաններ անկումից հետո ինչու են լռում այս մասնագետները, եւ միայն նախկին աշխատակիցներն են, այսպես ասած, ստացավոր են բարձրացնում։ Նախ այսպես ասեմ, լավ ասեցիք, այս մասնագետները, կենթանաբանները, նախ սկսենք նրանից, որ տվյալ մարդիկ, այսպես կոչված ձեր, որ ասում եք շան թաթիկը վնասվում էր ամբողջ ուժով, գոռում են, բվաղում են սոցցանցերում, նրանք կենթանաբաններ չեն, ոչ էլ վայրի կենթանների հետ կապված մասնագետներ են, իրականում մասնագետները խոսել են, բայց տվյալ ձեր ասած մարդիկ բնապահպաններ նրանց հետ չի կարելի խառնել, որտեվ տարբեր մարդիկ են։ Իմ համար էլ է շատ շատ հետաքրքիր, թե տվյալ մարդիկ, որ սոցցանցերում ամբողջ օրը շների հետ կապված, գատուների հետ կապված մի դեպքի հետ, երբ որ դեպքը լինում, մարդիկ խոսում են կամ բան, ասենց ամբողջ, միջև անգամ ես նայում եմ իրենց այդ էջերին սոցցանցերի, շատ անդուր է այնտեղ, չեմ էլ փորձում այնտեղ որովհետև քննարկում, որովհետև եթե մի լուրջ բան այդտեղ գրես խորհրդի կարգով, թե օգնելու կարգով, կամ մի հատված առանց հասկանալու, որ մասնագետ չեն, ուղղակի ժամանակին նույն կառույցները հավաքել են մարդկանց, իբր շատ սիրում են կենթանի բան, մարդիկ դեռ շատ մարդիկ կան, որ սովոր են շանը ծոցում քնածնելու, սիրելու, ու այտենց սկսում են հարցակվել, հարցակում են գործում, ու ինչ դաժե են, ոնց ասեմ, անեցքներ են ասում, չես էլ ուզում անդրադառնաս ու պատասխանես, բայց այդ մարդիկ, որ լռում են, իմ համար էլ է շատ տարօրինակ ու անհասկանալի, երբ որ դու խոսում ես արժեքավոր կենթանների անկումների մասին։ Դա մի, ես կարամ ասեմ, դա իրականում այսպես շղթայված մի մեծ խումբ է, որը որ կապ ունեն այդ ամբողջի հետ, դրա համար էլ չեն խոսում։ Այս խնդրի մասին լռում են նաև ազգային ժողովում, բայց ավելի կարևորեցին այն, որ կրկեսում այլևս գիշատիչ կենթանիները չպետք է, այսպես ասած, ներկայացվեն։ Ինչպես եք դուք վերաբերում այս օրենսդրական նախաձեռնությանը։ Ես միշտ ասեմ, հա, աշխարհում կան այնպիսի ցիրկեր առանց կենթանիների, ու շատ հետաքրքիր, հա, կան նաև ցիրկեր կենթանիներով, բայց ես միշտ ասում եմ, երբ որ կենթանին հայտնվել է արդեն վանդակում, տարիներ ի վեր բուծվում է վանդակում, ու ոնց որ ֆերմա լինի արդեն, հա, այդ կենթանին արդեն ի վիճակի չի բնության մեջ ապրելու։
Իսկ մեր մոտ տպավորությունը այնպեսին է, որ երբ որ դու կենթանու վարժեցնում ես, դա ստիպողաբար է, ցավացնելով է, ես իմ ինչ, բայց նման բան չկա, կենթանու շատ հանգիստ կարող ես վարժեցնել առանց ցավացնելու, այսօր ենք դրա մասնակիցը չեմ, բայց ինչ որ չափով տեղյակ եմ, կասեմ։ Իսկ եթե կենթանին հայտնվել է արդեն վանդակում, շու նկատուն եւ այլն եւ այլն, հա, կան կենթաներ, որոնք կարող են վտանգավոր լինել, իհարկե համաձայն են, որ չլինեն, բայց չեմ բացառում, կարող են շատ հանգիստ լինել ցիրկերում, այն վանդակում, որ ինքը պետք է 1 ժամ ավել նստի, 1 ժամ ավել նստելու փոխարեն ինքը կարա զբաղված լինի կենթանու, որը որ ավելի լավ է կենթանու համար, միջև անգամ կենթանաբանական այգիներում դա պարտադիր պայման է, որ դու ստեղծես կենթանու համար օրվա մեջ զբաղվածություն, դա կլինի իր կերի կերակրելու ժամին, կլինի իր հետ տրեյնինգ անելու ժամին, այսինքն տրեյնինգ, երբ որ դու ունես կենթանի կամ ուզում ես ինչ որ անասնաբուժական մոտեցում ցուցաբերես, չես ուզում որ անպայման նարկոզի ներքո դանես, դու տարիների ընթացքում իրեն սովորեցնում ես իր թաթը տալ, ոդքը տալ, գլուխը տալ, որ կարողանաս, չգիտեմ, եթե կարիք կա ինչ որ մի հատ անտիբիոտիկ սրսկես առանց քնածնելու կամ վրեն ինչ որ վնասված կա նայելու, նայես, դա նախապես պատրաստվում է ու նաև դա համարվում է զբաղվածություն կենթաններին։ Իրանց կերի հիմա, երբ որ այդ կենթանները պետք է նստեն վանդակում, շու նկատուն եւ այլը մնացածը, այթող ցիրկերում լինեն, հեչ չի խանգարում, բայց նաև կարան դրա այդ միասին այդտեղ մտցնեն որոշակի կրթություն ուղակի, որը որ նույն այդ մարդը մասնագետը, որը որ զբաղվում է կենթաները ցույց է տալի, լավ կլինի, որ մի քիչ կրթություն մտցնի եւ մինչեւ իր համարը սկսելը, թե հիմնական ցիրկերը երեխաներն են, ու երեխանին բաց երեխաներին բացատրի, թե ինչպես պետք է վարվեն կենթաններին, ինչպես պետք է պահեն, ինչպես պետք է տրեյնինգ անեն, որ չգա ժամանակը, ես մեկ-մեկը ասում եմ, կարող է մի քիչ ավելի այնպես կատակա թվում, բայց մեր մոտ, մեր հասարակության մեջ շատ մարդիկ, շատ հարազատներ, շատ ընկերներ ունեմ, որոնք շուն են պահում, բայց վերջում, երբ որ շունը դառնում 1-2 տարեկան, ես միշտ ասում եմ, տերը դառնում է շուն, շունը դառնում է տեր, լինում է հակառակը, այսինքն ասենք օրինակով ինքը շանը բաց է թողնում ու ինքը սկսում է վազել շան հետևից ամբողջ քաղաք ու չի կարողանում իր շանը բռնել։ Բայց չէ որ դու պետք է այնպես լինես քո շան հետ, որ դու կանչես, գա քո մոտ շունը, ոչ թե դու շան հետևից վազես ինքը քո հետ։ Ամեն կենթանին պետք է ծառայի իր նպատակին, եթե շուն է, պետք է լինի շուն, հետո պետք է լինի ձի, հետո կենթանի պահելուց, երբ որ դու ուզում ես ինչ-որ կենթանի պահես, դու պետք է նախորոք մտածես, հասկանաս, իրականում դու ունես այդքան հնարավորություն, հնարավորությունը մենակ գումարով չի, դու պետք է ռեալ հասկանաս, որ այդ կենթանին, եթե ունի 15-20 տարվա կյանք, 15-20 տարի ամեն օր խնամք, մի շունը երկու երեխայի խնամքը պահանջում, անհամար երբ որ տան մեջ են պահում, դու այդ ամեն ինչը հաշվարկելուց հետո նոր պետք է որոշես շուն վերցնես պահես, թե չպահես։ Իրակ մեր իրականությունում այսօր փողոցում այդ շունները, որ այդքան շատ են, դա մեր ժողովրդի իրականությունն է, մեր հանրության, որ հա լավնա փոքր ժամանակներն են, սիրում են, ու ինչ լավնա պուպուշիկա տանում են, հանկողնում, քնածնում են բան, հետո գալիս է, որ պետք է ամառը գնան ընտանիքով հանգստանալու, մեկ էլ հոբ ինչ անենք, փող չունենք, որ տանք ինչ որ մեկը պահի, այս հյուրատունը պահի կամ այն հյուրատունը, ոնց անենք, բա մեր շունիկը վայ, բույ, երեխեքը մի քիչ լացում են, բայց չանը բաց են թողում փողոց, շունը հայտնվում է փողոց, իրան գնում են հանգստանալու։ Լավ, այդ ընտանիքները հասկանալի է, բայց միթե մի ամբողջ պետություն չի կարողանում կերակուրով ապահովել կենթանաբանական այգում, եւ ինչի՞ սննդի հարցը չի լուծվում ի վերջո։ Դա իրականում, որ ես չեմ եղել կենթանաբանական այգում, չեմ կարողացել հասկանալ այդ համակարգին ոնց է աշխատել, բայց դա այն հարցը չի, որ չի լուծվում, դա պետական կառույց է, ֆինանսավորման պետության կողմից, եւ այդ ֆինանսները կան եւ ֆինանսավորվում են, իրականում չի եղել սնուն, չեն կերակրել, թե փորձել են խնայողություն անեն կենթանների հաշվին։ Այդ հարցը ես չեմ կարող ասել, որտեվ իրականում տեղյակ չեմ։ Սնուն չի եղել, չեն կերակրել կենթանների, որ անկումների պատճառ դարձա կենթանները, թե փորձել են խնայողություններ անել կենթանների հաշվին։ Եթե մի տնորեն փորձի կենթանների հաշվին խնայողություն անել, անպայման ավելի թանկ կնստի այդ խնայողությունը կենթանաբանական այգուրը, երբեք չի կարելի կենթանու հաշվին որևիցե խնայողություն անել։ Պարմանոկյան, պատրաստ եք վերադառնալ կենթանաբանական այգի, եթե այսպես ասած դիմեն ձեզ եւ այսպես ասած փորձեն ինչ որ կերպ իրոք փրկել կենթանաբանական այգին։ Այնպես դժվար հարց տվեցի, Քրանտ ջան, դժվարանում եմ այդ հարցին պատասխանել, իրոք, որտեղ ես աշխատել եմ ոչ մասնագետների հետ, այդ փորձը ունեմ եւ ասեմ, ստացել եմ հրավեր նախկին մինչեւ այս նոր տնօրենը աշխատելու, բայց հրաժարվել եմ իրականում, որտեվ ես ունեցել եմ այդ փորձը ոչ մասնագետի հետ աշխատելու,
քանի որ գիտեմ, որ 1 տարի հետո սկսում են հրամաններ արձակել առանց հասկանալու ու չլսել, ու ես չէի պատրաստվում, որ ես նույն ոճով աշխատել, դրա համար հրաժարվել եմ։ Հիմա չգիտեմ, ինչպիսի մարդիկ, ինչպիսի տնօրինան, ինչ մարդա, ոնց է պատրաստվում աշխատել մասնագետների հետ, ոնց չէ, թող աշխատի, կտեսնենք, կարողանում է թե չի կարողանում։ Մենք իրականում պատրաստ ենք այգու կողքին լինելու, օգնելու, բայց ընթացքը ցույց կտա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։